Հիշացնեմ, մենք բոլոր մեսենջերներում միացնում ենք երկփուլայինը, այսօր Viber-ը։ Ուրեմն Viber-ում, Android-ում մտնում եք այստեղ, մտնում ենք կարգավորումները, և հետո այս քայլն է, ու էլի միացնում եք երկփուլայինը, կոդ ա ուզելու։ Այդ կոդը ինքը պարբերաբար ձեզ մուտք անելուց կհարցնի, որ չմոռանաք։ Էլեկտրոնային փոստը ներմուծեք, որ եթե մոռանաք, վերականգնեք, այդ կոդը 4, 6 նիշանոց թիվ է։ Ու վերջ, ձեր հաշիվը արդեն հակերը չի կարող գողանալ, եթե այդ կոդը իրան չտաք։ Ու iPhone-ում գրեթե նույն ձև է, այստեղ քայլերը որ նայեք, այստեղ մտանք 1, 2, 3 և մեծ հաշվով մի քանի քայլ եք անում ու արդեն ձեր հաշիվը դա շատ լավ պաշտպանվում է։ Հետո անցնենք հաջորդին, WhatsApp-ին։